Արտոնյալը զինված խուլիգանության մեջ մեղադրվող Խաչատուր Սուքիասյանի եղբայրը կալանքն անցկացնում է Խաղաղացիական հիվանդանոցում։ Գրզո մականոնով հայտնի դորցարար իշխանական աջակմամոր Խաչատուր Սուքիասյանի եղբոր Ռոբերտ Սուքիասյանին կալանավորելու որոշումը ձևական բնույթի է։ Fast Info-ի տեղեկություններով Ռոբերտ Սուքիասյանին կալանավորելու մասին դատարանի որոշումից հետո կար ժամանակաց նա Արմավիր քքհ-ի ստեгаփոխվել է Խաղաղացիական հիվանդանոց եւ շուրջ երկու ամիս է ինչ գտնվում է այնտեղ։ Սուքեասյանի աջտակամ գոր Միխայլյանը Pastinfo-ի հեծրույցում հաստատեց տեղեկությունը, որ Սուքեասյանն այժմ գտնվում է քաղաքացիական հիվանդանոցում, սակայն չմատնանշեց, թե երբ է տեղափոխվել: Ըստ նրա Սուքեասյանն ունի սրտային համակարգ առարվածություն, ողնաշարի ճողվածք և շականակա գեղձի ուռուցք, ըստ ք վիրահատվինախա պատրաստական աշխատանքներն իրականացվում վիրահատության համար: Նաշենկվոր Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Վաչե Մարկարյանի նախագահությամբ Սուկասյանի նկատմամբ տրված խափանման միջոց կալանավորումը երկու ամսով երկարցնելու մասին որոշում է կայացրել։ Դատական նիստի ընթացքում բարձացվել է նաև Սուկասյանի առողջական խնդիրների հարցը, սակայն այլուհանդերձ դատարանը որոշել է երկարացնել կալանավորման ժամկետը։ Իդեպ հենց դատավոր Վաչե Մարկարյանն է ելել այն դատավորը, որն առաջին անգամ որոշում է կայացրել Սուկասյանին կալանավորելու մասին՝ բավարարելով քննիչի միշտորությունները որը վիճարկվել է ինչպես հիմնավոր կասկածի արկայության այնպես էլ կանանավորման հիմքերի արկայության հարցը։ Մասնավորապես ոստիկանան նշել է, է, որ ի սկզբանե բացահայտել է, որ Ռոբերտ Ցուկիասյանի գործողություններում խուլիգանության հատկանիշներ արկաչյան, հետևաբար ըստ Փաստաբանի խուլիգանության 4-րդ մասով հիմնավոր կասկած արկաչյան, ինչ վերաբերում է կանանավորման հիմքերին, ապա Փաստաբանը գտնում է, որ անձանց վրա ազդեցություն ունենալու եղանակով գործի քննությանը խոչընդոտելու խնդիր չկա, նախոսքով գործում արկայան տեսակություններ, որոն Բացի այդ, Փաստաբանի դիտարկմամբ քննությունն արդեն կolorացված է, քանի որ քննիչի կողմից դատարանին ներկայացվել հիմնական քնչական գործողությունների արձանագրությունը, այսինքն արդեն անհրաժեշտ քնչական գործողություններն իրականացվել են։ Ռոբերտ Ցուկյասյանի կողմից առաջինիս կորվանից դրսևորած վարկայիցն էլ խոսում է նրա մասին, որ վարույթն իրականացնող մարմնի խոչընդոտելու որևէ վարկայից չի դրսևորել հակառակը ինքնակամ ներկայացրել է ներկայացրել է զենքը, հակուսները ներկայացրել է թե ինչ հանգամանքներում է արցակել գрақոցը։ խն այս պայմաններում այսքանից հետո մտածել թե կարող է խոչընդոտել անիմաստը խոչընդոտող լիներ սկզբից կոչընդոտեր չեր ներգրավանա չեր ներգայացնի չե ներ զենքն է Փաստաբանը հարցին քաղաքացիական հիվանդանոց տեղափոխվելուց հետո իր մասնակցությամբ հնարավոր եղել է քննչական գործողություններ իրականացնել Փաստաբանը նշեց որոշակի գործողություններ իրականացվել են տեղում իսկ թե ինչ գործողություններ են իրականացվել եւ արդյոք առերեսում եղել է թե ոչ Փաստաբանը չմանրամասնելած նշելով որ նախաքննության գաղտնիությունից ելնելով չի կարող հ հարաբերակել թե ինչ գործողություններ են եղել ինչ ապացույ Զուգակ նոր Ալիևն ամենքեր փորձելու է, է պահել Հայաստանը։ Խաղաղության մասին խոսակցությունը, որը փորձում էր ավարել Հայաստանի կառավարությունը, հայտարարելով խաղաղության դրաշնորհը որպես նպատակ, Հայաստանը մարժանանում է ամենատարբեր դիտարկումների, որտեղ սակայն անդիմախոսությունը առանցքում մի հարց է, ինչպես ապրել խաղաղ ադրբեջանցիների հետ, որոնք իրենց մեգմացած ոչ խաղաղ ընդհանուր սահմանին ճանապարհին մի քանգահական մակարդակի ելույթներով։ Կարոմա որ փաստարկը բավականին հստակ է միarjեք անառարկելի սակայն այստեղ շատ կարևոր է խնդիրը դիտարկել Հայաստանի համար իրավիճակի լայն գնահատման համատեքստում անշուշ խաղաղության գնալ ադրբեջանի պահանջները եւ խաղաղության դիմաց պահանջող գինը բավարարելով դա նշանակում է գնալ ինքնեսփանության բայց հակառակը չի նշանակում թե պետք է գնալ պատերազմի միջավայր եւ հրետորաբանություն գenerացնելու ճանապարով ինչը թերևս ադրբեջանի մղումն է բաքուն դիտարկելով իր ռազմակաղակական առաջավելությունը ընդ որում ոչ միայն առաջավելությունը հայաստանի նկատմամբ այլ նաեւ ընդհանուր ս регіոնալ ուժերի հարաբերակցության, այդ թվում ռուս-թուրքական հարաբերակցության իմաստով, դիտարկելով Իրանի թุลությունը, Ռուսաստանի որոշակի թุลությունը, այլ միշարկ, այլ հանգամանքներ, փորձում է Մարտաշունչ երկետորաբանության շարունակվող գիրարմամը ստեղծել լարվածության բարձր աստիճան եւ այդ բարձր աստիճանը հնարավորինս թանկ վաճառել ոչ միայն Հայաստանի վրա, այլ բոլոր այն երկրների, որոնց համար Կովկասի նոր լարվածությունը բացարձակապես ընդունելի չէ եւ ավելին լրջագույն խնդիր է, մասնավորապես nevazaguyna այդ պիսիքեն Ռուսաստանը եւ Իրանը։ Գայունության կարևորության մասին են արտահայտվում Ֆրանսիան ԱՄՆ-ն և Եվրամիությունը։ Իհարկե, հրաապարական հայտարարություններ ոչ միಷ್ಟեն արտացոլում ռազմավարական եւ մարտավարական իրան հաշվարկները, սակայն մյուս կողմից խնդիրն այստեղ այն է, որ լարվածության նոր էսկալացիան դերևս ավարտվելու է 44-օրյա պատերազմի աշխարհակահաղաղական եւ ռազմական քաոսությամբ, որը բոլորովին հայկական շահերի օգնին չէ։ Հետևաբար, չմտնելով Ադրբեջանի հետ այսպես ասած խաղաղության շուրջ սակարկության մեջ, այդուհանդերձ պետք է մնալ խաղաղության դիսկուրսի ժողանակում, սոնալ մարտաշունչ եւ լարված ճառասացության մեջ Բաքուն սպասում է դրան ավելի գործնական քայլերի համար հիմնավոր միջավայր ստանալու նպատակով։ Հետևաբար պետք չի արդարացնել, չի կարելի արդարացնել Բաքվի սպասումը, որովհետեւ լարվածության նոր էսկալացիան Հայաստանի համար ներելու է ոչ միայն ռազմական, քաղաքական ռիսկեր, այլ նաեւ բարոյահոգեբանական։ Կասկածիքա, որ այդպիսի նոր էսկալացիան կարող է անդառնալիորեն դատարկել թե Արցախը, թե Հայաստանը՝ նել արտագաղթի շոշափելի ալիքի։ Այս օր անգամ համեմատաբար քայնության պայման իվենտալիս ինչպես միջի հուսահատության եւ անորոշության հետ փորձում են կողնորոշվել հեռանեկարը խաղաղությունն է թե պատերազմը հետեւաբար խաղաղության դիսկուրսի օրակարգայնացումը հայաստանի համար կարևորը այդ կռվում իր քաղաքացիներին օգնելու համար որովհետեւ նրանք այնուհանդերձ մնան հայաստանում թե գուզ այսօր մի շարք ռիսկեր մարտահրավերներ սահմանային լարվածություն ունեցող հայաստանում ցանկայն մնալ ավելի համozված լինելով խաղաղության հեռանեկարի մասին հայաստանի անվտանգությունը այդ ժամանակը որովհետեւ ոդքի չկանգնելու կյանքի ընդհացի արժունավետությունը կառավարման արժունավետությունը հ Հայաստանում չփահելու պարագայում Հայաստանի ողջ տարածքաբանությունը չի ունենալու գրոշի արժեք, որովհետև բոլորի համար է ակնառու լինելու դրա ներքո եղած դատարկությունը։ Խաղաղության դիսկուրսը Հայաստանին պետք է ոչ թե կանգնելու ու ժեղանալու բաս թողնված ավելի քան քարորդ դարը վերականգնելու համար։ Խաղաղության դիսկուրսը Հայաստանը չի դարձնում ավելի խոցելի, Հայաստանը խոցելի դառնում է, երբ եղած դիսկուրսը չի համապատասխանում ունեցած համարարություններին, սածուղակը, որի միջոցով Ադրբեջանը կարողացավ Հայաստանը գցալ նախորդ շորջափու նաև գալիք շորջափուլի համար պահելու ուղղությամբ չէ որ ալիևը բոլորից լավ է հասկանում որ ռազմական հաղթանակը լուծել է իր համար որոշ հարցեր սակայն նել նոր եւ լուրջ մարտահրավերներ որոնք ժամանակի ընթացքում ուժ գնանալու են այլ չկան ըստ այդմ քերկության ներվում չզեկուցվող հարցերի փաթեթով կերեն կոմփաթեթի ինտումանը դեմ ճունենք փաթեթը ընդհանված է քննարկում ենք զեկուցվող հարցերը բարձ համար 10 Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքով որ վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի համար 2215 ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող Տնտեսական կառավարման եւ ինտեգրացված վիճակների նախարարի տեղակալ Վաչե Տերտեյան։ Խնդրեմ, պան տերտեյան։ Շնորհակալություն։ Մեծարգո, պան վարչապետ, հարգելիներ կաներ։

1 միլիոն դրամ այդ տրանսպորտային տեղափոխումները բարձրացակ ծառայությունների միջոցով ապահովելու նպատակով։ Պարոն Վարչապետ, փաստացի ծախսերի եւ հաշվետվությունների շրջանակում մի փոքր ավել են ծախսերը։ Ձեր նախարարության վերաբաշխման շրջանակում մենք 14.6 միլիոն դրամի նախագից ենք ներկայացրել, սրանով մենք փոխատուցենք ընկերությունների ծախսերը, որոնք մարսպետարանների հետ կնքված պայմանագրերի շրջանակներում այս միջոցառումը իրականացելն։ Պարոն վարչապետի հոգտagorցելով ուզում եմ զեկուցել, որ սա ա, մեծ ծրագրի վերջին միջոցառումն է, որով մենք ամփոփում ենք շուրջ 3200 ինչ ենք ասում շուրջ, որով հետև Մի քանի երեխաներ այնուամենայնիվ մասնակցել են հետո հետ են վերադարձել, բայց դրանց թիվը տասնյակից ավել չի անցնում։ Ում եւ վստահաբար 3200 եր, երեխաներ երկու անգամ 20 օր հերթափոխով իրենց հանգիստ անցկացրել են Հանկավանում եւ Ծաղկաձորում։ Բարոարչապետ այդ ծրագիրը կանացվել է կառավարության նախաձեռնությամբ Ձեր նախաձեռնությամբ հատկացված միջոցների շրջանակում կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարության առաջնորդությամբ հիմնական գումարը 300 30 եթե չեմ սխալվում միլիոն դրամ հատկացվել է կրթության, ցանգիտության, սպորտի նախարարությանը եւ դեկ 121 ու 6 միլիոն դրամ եւ 13 միլիոն դրամ մեծ, որբիսի մենք ապահովում ենք տրանսպորտային ծախսերը, ծածկել են միջգերատեսչական հանրաժողով Ձեր կողմից նախարարությունների գերատեսչությունների ընդգրկմամբ եւ ծրագիր իրականացվել է, կարելի ասել, հաջող, մի քանի շեշտադրումներ այնուամենայնիվ եթե թույլտակ կանեմ, նաեւ թղթակցելով Ձեր ներածական մասում խոսքին ու կորոնայի հետ կապված զարգացումներ։ Բար wcharպետ ուզում եմ հատուկ արձանագրել, որ այս տարի մեր առողջապահության նախարարության եւ համակարգի նկատմամբ նաեւ մարզային բոլոր մեր ստրուկտուրաների միջոցով մենք 3200 երեխաներին տեստավորել ենք մեկ նման օրը, այսինքն մեյոր առաջ 30-ին տեստավորել ենք յուղերում, մարզկենտրոններում, բոլորին, բոլորին անխտիր տեստավորել ենք, նոր միայն տեղափոխել ենք տեստավորվել եւ պատվաստ ուններ են ստացել նաև ճամբարների աշխատակազմերի ծնショխ մեծամասնությունը եւ ուզում եմ արձանագրել որ առողջապահական հրահանգների պահպանման մեթոդական առաջարկությունների պահպանման արդյունքում այնուամենայնիվ ես հաջողվել եմ արձանագրել որ այդ 40 օրվա ընթացքում մենք ոչ մի արձանագրված դեպք չենք ունեցել ինչի համ ես ասում որ այնուամենայնիվ այն այդ աշխատանքի այն արդյունքը դա է մենք ոչ մի արձանագրված դեպք չենք ունեցել նույնիսկ այն դեպքում երբ չենք կարողացել իհարկե մինիմում է ենք հասցնել շնորհակալություն ծնողներին ընմբռնումով են մոտեցել մինիմումի ենք հասցել տեսակությունները բան բայց այն ամենայնիվ չեն կարողացել բացառել բայց նույնիսկ այս պարագայում որևէ արձանագրված դեպք չունենք սա շատ կարևոր արձանագրում էր որը ես կուզենայի անել երկրորդը որ Կրթության, գիտության, սպորտի, մշակույթի նախարարության առաջնորդությամբ մենք կարողացել ենք այս տարի ժամաններում որոշակի թեմատիկ ուղղվածություն հաղորդել աշխատանքներին ಇದբ այդպ է, այս հանձնարարությունն ենք նաև մյուս տարիների համար ծրագիրը անելու, համար շշտadrulun շշտadrելու այդ ուղղությունները, դրանք հաղորդակցման, բանավեճի հանդտություններ, հայրենասիրություն, ժողովրդավարական արժեքներ չեմ ուզում ծանրաբեռնեմ դա թվարկելով, բայց այնուամենայնիվ այդ աշխատանքը տարվելը։ Ուարչապետ, ուզում եմ հատուկ ընդգծել, որ մեծ ոգևորությամբ շատ ու շատ կարուսներ այս օրերի ընթացքում աիցելել են ճամբարներ։